Ողջույն է բոլոր ընկերներին։ Բարև ձեզ մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Բոլորս անհամբեր սպասում ենք մեր հանդիպումների, որովհետև Փազլ ժամանակը հետաքրքիր է անցնում։ Մենք ամեն կերպ փորձում ենք անդրադառնալ բոլոր նամակներին։ Այսօր ձեզ ներկայացնում ենք մեր հերթական Փազլը։ Փազլ, որը կազմված է ձեր առաջարկներից եւ նամակներից։ Այսինքն դիտելու ենք այնպիսի Փազլ, որը դուք եք ցանկացել։ Գնացինք։ Բարև մեր բոլոր հեռուստադիտողներին։ Այսօր էլ ինչպես միշտ անդրադառնում ենք ձեր գրած նամակներին։ Հերթը ասել է մեր շատ սիրելի հեռուստադիտող Ալեքսանդր Գրաբսկուն։ Ալեքսանդրը մեզ խնդրել է պատմել Մինի Նինջա խաղի մասին, եւ մենք հենց հիմա մեծ սիրով կատարում ենք իր խնդրակը։ Ջինոկումե, ջինոկումե։ Սկայ, եթե բակայտա, սիրեն շոկի։ Մինի Նինջաս համակարգչային խաղը բավականին մեծ մասսայականություն է վայելում։ Այն ունի հետաքրքիր ընթացք եւ իհարկե սյուժե։ Խաղի գործողությունները ծավալվում են վաղ ժամանակներում, երբ իշխում էր չար տիրակալը։ Խաղաղ բնակիչներին նա վերածում էր ծառա սամուրայների եւ իր հետ բերում էր սարսափ ու չարագործություններ։ Սակայն զինվորների մի խմբի հաջողվեց հաղթել նրան։ Անցան երկար տարիներ եւ այլևս ոչինչ չէր խանգարում խաղաղ բնակիչներին։ Սակայն օրերից մի օր սկսվեց տարածվել լուրեր, թե իբր անտարում սատանայական զինվորներ են հայտնվել, եւ որ չար տիրակալը վերածնվել է։ Ահա այսպես է սկսվում խաղը, եւ ճիշտ այդպես էլ սկսվում է պայքարը չար ուժերի դեմ, որը տանում է խաղացողը։ Խաղացողը ղեկավարում է Խիրո կերպարի։ Խիրոն փոքրիկ նինջա է եւ հանդես է գալիս որպես խաղի գլխավոր հերոս։ Ընթացքում նա կարող է անջատվել ու լինել ուրիշ նինջաների շարքում։ Այդ ժամանակ Խիրոյի ունակությունները փոխվում են։ Խաղի հիմնական նպատակն է, որքան հնարավոր է առաջ գնալ մակարդակներով եւ ոչնչացնել թշնամու։ Չնայած որ կարելի է առաջ գնալ նաեւ առանց թշնամիներին վնասազերծելու։ Երբ հերոսը վնասազերծում է թշնամուն, թշնամին նորից վերածվում է կենթանու, իսկ իր կանգնած տեղում առաջանում է փորձի ու էներգիայի գնդակ։ Հավաքելով այդ գնդակները, խաղացողը կկարողանա նոր մակարդակներ անցնել եւ ավելացնել անձնական կյանքի սանդղակը, նաեւ ձեռք բերել նոր ունակություններ։ Շատ վաղուց մի չար տիրակալ խաղաղ գազանիկներին վերածում էր սամուրայ ստրուկների։ Բոլորը վախենում էին նրանից, որովհետև նա այնքան դաժան էր, որ սարսափ էր տարածում ամենուր։ Եկել է ժամը վրեժխնդիր լինելու նրա հետ, եւ հերոսը պետք է լինես։ Հենց դու։
Բավականին հասարակ է խաղի ստելս էլեմենտը։ Խիրոն նստում է, թաքցնում գլուխը խոտի մեջ և թշնամու համար դառնում անտեսանելի։ Անտեսանելիությունը թույլ է տալիս նրան գրոհել թշնամու վրա, առանց կորուստներ ունենալու։ Սակայն թշնամիները կարող են նկատել խիրոյին, նույնիսկ խոտի մեջ, եթե այն բավականաչափ խիտ չէ։ Հենց այդ պատճառով էլ թափանցելիության ամենաէֆեկտիվ մեթոդը մնում է թշնամու վնասազերծելը։ Մինի նինջաս խաղում հասանելի են նաև մոգական ձյուցուները, որոնք թույլ են տալիս ավելի տարաբնույթ դարձնել խաղը։ Հենց սկզբից էլ խիրոն կարող է ներգործվել կենդանների մեջ և հետևել նրանց, միևնույն ժամանակ գտնելով գաղտիկներն ու հաղթելով նրանց։ Ավելի ուշ խաղացողի համար հասանելի են դառնում նաև ռազմական կախարդանքները, կրակե գնդերը, կայծակները։ Ծղոտե գլխարկի շնորհիվ նինջան կարող է լողալ գետերով և պաշտպանվել աղեղնավորների աղեղներից։ Թշնամիներից բացի հերոսի ճանապարհին հանդիպում է նաև վաճառականը, ով գալար ու թուրմեր է վաճառում, նաև ընկերական NPC-ները, որոնք տալիս են նրան հատուկ հանձնարարություն։ Եթե խաղացողը գտնի հատուկ առարկան, իսկ հետո նաև զոհասեղանով գաղտնի վայրը, ապա նա կկարողանա ձեռք բերել նոր կախարդանքներ, որոնք օգնում են անցանելիության համար։ Խիրոյից բացի խաղում կարելի է կառավարել այլ հերոսներով՝ Ֆուտոյով, Տորայով, Սյունով և Կունոյի Տիտիով։ Յուրաքանչյուր կերպար այստեղ ունի կրվի իր ոճը և ունակությունները։ Համակարգչային լաբիրինթոսը այնքան հարուստ է զանազան խաղերով, որ թվում է, որ դրանք անվերջ են։ Այնպես որ առաջարկեք ձեր սիրելի խաղերը և մենք մեծ սիրով կանդրադառնանք դրանց։ Իսկ ես ձեզ մաղթում եմ հաճելի խաղ և իհարկե հաղթանակ։ Օգտագործեք ինտերնետը խելացի։ Ձեզ հետ ատուններ, կհանդիպենք։Ձեզ համար բավականին հետաքրքիր տեղեկություն ունեմ։ Պարզել եմ, թե ովքեր են աշխարհի ամենահայտնի նկարիչները։ Կարծում եմ կցանկանաք իմանալ և իհարկե դիտել հրաշալի կտավներ։ Սանից 21-րդ դարերն աշխարհին նվիրեցին հրաշալի նկարիչներ, իսկ համաշխարհային արվեստի պատմության էջերը հագեցան գլուխ գործոցներով ու հրաշալի նկարներով։ Հնարավոր չէ խոսել այդ ժամանակահատվածի նկարչությունից և չանրադառնալ իսպանացի հրաշալի նկարիչ Պաբլո Պիկասոին։ Պիկասոյի նկարները հնարավոր չէ խառնել մեկ այլ նկարչի նկարների հետ։ Ձեռագիրը առանձնահատուկ է։ Առավել հայտնի են Պիկասոյի վարդագույն և երկնագույն ցիկլի նկարները։ Գլուխ գործոցներից մեկն է «Աղջիկը գնդակի վրա» հայտնի կտավը, որը ստեղծվել է 1905 թվականին։ Կուբիզմի հիմնադիր և զարգացնող Պաբլո Պիկասոյի արվեստը լի է գաղտնիքներով ու հետաքրքրություններով։ Դրանց առիթ են հանդիսանում նկարչի կիրառած տեխնիկան, գույներն ու ձևերը, համաչափություններն ու հակադրությունները։ Պիկասոյի ստեղծագործական շրջանների ու աշխատանքների մասին կարելի է խոսել անվերջ։ Դրանք միանգամից տարբերվում են պիկասոյական գույներով ու ձևերով։ Հաջորդ ամենահայտնի նկարիչը Ամադեո Մադիլյանին է։ Վարպետի աշխատանքներն արտահայտում են թե նկարչի և թե պատկերված անձանց բարդներ աշխարհը, ապրումներն ու կենսագրությունը։ Մոդիլյանի ձեռագիրը նույնպես շատ առանձնահատուկ է։ Փոքրինչ երկարավուն դեմքեր, տխուր աչքեր, հանգիստ երանգ և մարդիկ, գեղեցիկ ու տգեղ, տխուր ու դժբախտ։ Մոդիլյանին էքսպրեսիոնիզմի վառ ներկայացուցիչ է։ Երբ նկարիչը կենդանի էր, նրա նկարները չունեին համբավ և հայտնի դարձան միայն նրա մահվանից հետո։ 2010 թվականին Սոտբիս աճուրդի ժամանակ վաճառվեց Մոդիլյանի երկու նկար՝ մոտ 61 և 69 միլիոն ԱՄՆ դոլարով։
Ահա եւ հաջորդ ճանաչված նկարիչը, ում անունն է Պոլ Սեզան։ Սեզանը հայտնի է հրաշալի բնապատկերներով, իմպրեսիոնիզմի վառ ներկայացուցիչը, իր ստեղծագործություններում փորձել է հաղորդել բնության հրաշալիքները, օրվա պահերի փոփոխություններն ու գեղեցկությունը։ Սեզանին հաջողվել է փոխանցել այն դրամատրությունը, որը նվիրում է բնությունը։ Սեզանը ձգտել է բացահայտել բնության վեհությունն ու կատարելությունը։ Պատկերների որևէ կարևոր հատկանիշ ընդգծելու համար նա մտածված այն ձևափոխել է մուգ գույն ներանգների միջոցով և ստեղծել երկրաչափական ու ընդհանրացված անկայուն հորինվածքներ։ Այդ եղանակը հետագայում կոչվել է Սեզանիզմ։ Սեզանի գործերից պահպանվում են Նյու Յորքի Վիլդենշտեին պատկերասրահում, Սանկտ Պետերբուրգի Էրմիտաժում, Մոսկվայի Ալեքսանդր Պուշկինի անվան կերպարվեստի, Փարիզի և Օրսեի այլ թանգարաններում։ Գուստավ Կլիմտը առանձնահատուկ նկարիչ է։ Ավստրիական նկարչության մեջ Կլիմտը մոդեռնի հիմնադիրն է։ Նրա նկարների հիմնական թեման կինն է։ Կլիմտի ամենահայտնի կտավներից է «Համբույրը»։ Այն ստեղծվել է 1907-ից 1908 թվականներին։ Նկարի վրա գերակշռում է ոսկե գույնը։ Այդ շրջանում Կլիմտը շատ էր աշխատում այդ գույնով, և իհարկե հնարավոր չէ ասել Կլիմտ ու չպատկերացնել ոսկե Ադելին։ Կլիմտի կողմից պաշտելի այն կնոջը, ում պատկերն այսօր հայտնի է ողջ աշխարհին։ Որպես արվեստի անհատական աշխատանքներ, Կլիմտի կտավները գրանցել են բարձր գներ։ Խոս, գուցե այս նկարիչների շարքում չլինի այն նկարիչը, ում դուք եք համարում ամենահայտնին։ Ուզում եմ նշել, որ այս նկարիչները ընտրվել են հայտնի Times թերթի հարցումների արդյունքում։ Ամենահայտնի նկարիչների շարքը շարունակվում է, և մեր հաջորդ ներկայացուցիչը հրաշալի նկարիչ Կլոդ Մոնեն է։ Ֆրանսիացի նկարիչ Կլոդ Մոնեն իմպրեսիոնիզմի հիմնադիրներից ու այդ շարժման բնությունից սեփական ընկալումն արտահայտելու փիլիսոփայության ամենահետևողական ու ամենաբեղուն գործիչներից մեկն է։ Իդեպ, նկարչության այս ուղղության անվանումը իմպրեսիոնիզմ առաջացել է Մոնեի «Տպավորություն արևածակ» (Impression Sunrise) բնանկարի անունից, որը հենց նկարչի խոսքերով ոչ այլ ինչ է, քան ակնթարթային տպավորություն։ Մոնեն հիմնականում ստեղծագործել է բնանկարի ժանրում, որտեղ մարդը բնապատկերի ներդաշնակ և անբաժան տարրերից է։ Բնանկարի մոտիվը Մոնեն վերածել է հավերժ կենդանի բնության մի մասնիկի, ներքին թրթիռով ու շարժումով լի։ Հաջորդ նկարչի անունն է Աորի Մատիս։ Ֆրանսիացի այս գեղանկարիչն ու քանդակագործը ֆովիզմի ներկայացուցիչ է։ Մատիսի աշխատանքներն աչքի են ընկնում անմիջականությամբ, գունային բազմազանությամբ ու մեղմությամբ։ Մատիսի գեղանկարչությունը ներազդում է գունապատկերների ծայրահեղ հագեցվածությամբ, գծային ռիթմերի երաժշտականությամբ, մաքուր գույների հաջորդականությամբ։ Լավագույն նկարիչների հերթական ներկայացուցիչն է Ջեքսոն Պոլակը։ Ամերիկացի նկարիչ, գաղափարախոս և աբստրակտ էքսպրեսիոնիզմի ներկայացուցիչը մեծ դեր ու նշանակություն է ունեցել 20-րդ դարի երկրորդ կեսի արվեստի մեջ։ Պոլակի ձեռագիրն ուղղակի անկրկնելի է։ Գույների խտությունն ու խայտաբղետությունը, անսպառ էներգիան, որը գալիս է նրա կտավներից, ուղղակի աննկարագրելի է։ Հենց նկարչական յուրահատուկ տեխնիկայի շնորհիվ էլ Պոլակը հայտնի դարձավ աշխարհում, իսկ նկարները դասվեցին ամենաթանկ նկարների շարքին։ Պոլակը առանձնահատուկ է և տեխնիկայի, և թեմաների, և գույների, և պատկերների մեջ։ Շարունակելով հայտնի նկարիչների ցանկը, ներկայացնում ենք Անդի Վորխոլին։ Ամերիկացի նկարիչը նաև պրոդյուսեր էր, գրող, կոլեկցիոներ, կինոռեժիսոր և ընդհանրապես կուլտային անձնավորություն։ Համաշխարհային փոփ-արտում Անդի Վորխոլը մեծ դեր է ունեցել։ Ժամանակակից արվեստը նրա տեսակով հարստացել ու նոր երանգ է ձեռք բերել։ Նա աշխատել է որպես լուսանկարիչ ու ռեժիսոր բացում հայտնի աստղերի հետ։ Անդի Վորխոլը որքան հետաքրքիր ու յուրահատուկ էր կյանքում, նույնքան յուրահատուկ էր արվեստում։ Վորխոլի կյանքը լի է հետաքրքիր ու գաղտնի իրադարձություններով։ Անդի Վորխոլը նման է միմիայն իրեն։ Այս պարագայում վստահորեն կարելի է ասել, որ նրա նմանն աշխարհում ուղղակի գոյություն չունի։ Վիլեմ դե Կունինգը 20-րդ դարի կեսերի նիդերլանդացի մեծ գեղանկարիչ ու քանդակագործ է։ Կունինգը աբստրակտ էքսպրեսիոնիզմի առաջնորդներից մեկն է։ Կունինգի նկարները շատ յուրահատուկ են։ Նկարչի կտավները հագեցած են բնապատկերային ստվերներով։ Կունինգը հեռու է առարկայական աշխարհի պատկերումից։ Արտշուկայում Կունինգն այսօր ամենաժամանակակից նկարիչներից մեկն է համարվում։ Նրա կտավները գտնվում են աշխարհի շատ հայտնի թանգարաններում։
ինչևէ, կարծում եմ այս նկարիչների շարքում շատերը գտան իրենց ամենասիրելի նկարչին։ Պետք է ասեմ, որ ընտրված նկարիչները 20-ն են, իսկ մենք գիտենք 10-ին։ Դա նշանակում է, որ մեր հաջորդ հանդիպմանը մենք կիմանանք, թե ովքեր են համարվում ամենահայտնի մյուս 10 նկարիչները։ Մենք մեծ սիրով անդրադառնում ենք բոլոր նամակներին։ Շարունակեք գրել մեզ եւ առաջարկել այն, ինչ ձեզ է հետաքրքիր։ Փազլը մեծ սիրով պատրաստ է պատասխանել ձեր բոլոր հարցերին։ Մենք եթերում ենք 2-ից 7-ի ժամը 17-ին։ Իսկ շաբաթ եւ կիրակի օրերին կարող եք դիտել մեր հաղորդման կրկնությունները։ Ակտիվ եղեք նաեւ Փազլ ընկերներ մեր Facebook-յան էջում, որտեղ մենք բարբերաբար տեղադրում ենք ձեր նախընտրած հաղորդումները։ Կհանդիպենք շատ շուտով, առայժմ։ No, no, no.